Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, հուսով որ ամեն շատ լավ եք, պատրաստ տրամադրված, որ Աստու խոսքը լսենք։ Շնորհակալ ենք այս ժամի համար, շնորհակալ ենք Աստու Տերը խոսքի համար, Տերը մեր հոգու աչքերը, ականջները բացի, որ բոլորս լսենք, և օրհնի իր խոսքը, և լինի, որ այն ինչ որ խոսում ենք, իր խոսքը լինի, ոչ թե մարդու խոսքը։ Փառք Իրան, սկսում ենք այսօրվա մեր պատգամը։ Մեր պատգամը հիմնված է 4-րդ թագավորացի վրա։ Ուրեմն սկիզբը կկարդամ, որ պատմություն ամբողջությամբ հիշեք, հետո կանցնենք մեր խոսքի։ Եվ եղավ Եղիսեն ասեց. Լսեցեք Տերոջ խոսքը, այսպես ասում Տերը. Եկուց այս ժամանակ մեկ գրիվ շարմաղ ալյուրը մեկ սիխ և երկու գրիվ գարին մեկ սիխ կլինի Սամարիայի դրանը։ Եվ պատասխանեց այն նախարարը, որի ձեռքի վրա կրնում էր թագավորը, Աստու մարդին և ասեց. «Ահա, եթե Տերը երկնքումը պատուհաններ էլ շիներ, կլինի այդ բանը»։ Բայց նա ասաց. «Ահա, կտեսնես քո աչքերովը, սակայն ինքդ նրանից չես ուտի»։ Եվ քաղաքի դրանը 4 բորոդ մարդ կար, և նրանք իրար ասացին. «Մենք ինչ ենք այստեղ նստում, մինչև որ մեռնենք։ Եթե ասենք գնանք քաղաքը, սով կա քաղաքումը, և այնտեղ կմեռնենք։ Եվ եթե այստեղ մնանք կմեռնենք, ուրեմն հիմա եկեք ընկնենք ասորիների բանակը, եթե մեզ ողջ թողեցին կապրենք, բայց եթե մեզ մերցրին կմեռնենք»։ Եվ մութ ժամանակին վեր կացան ու գնացին ասորիների բանակը, և եկան մինչև ասորիների բանակի ծայրը, և ահա այնտեղ մարդ չկար, որովհետև Տերը ասորիների բանակի մեջ կարգերի ձայն և ձիերի ձայն և մեծ զորքի ձայն էր լսել տվել, և իրար ասացին. «Ահա Իսրայելի թագավորը քետացիների թագավորների ու Եգիպտոսի թագավորներին վարձել է մեզ դեմ, որ գան մեզ վրա, և վեր կացան ու փախան մութ ժամանակին ու թողեցին իրանց վրանները, իրանց ձիերն ու իրանց էշերն ու բանակը, ինչպես որ էր, և փախան իրանց անձինքը պրծնցնելով. Եվ այն բորոդները եկան մինչև բանակի ծայրը, և մտան մի վրանի մեջ ու կերան ու խմեցին ու արծաթ ու ոսկի ու հանդերձներ առան գնացին ու տակցրին, և հետ դարան ու մտան մի ուրիշ վրանի մեջ, և այնտեղ էլ վեր առան ու գնացին տակցրին, և իրեր ասացին. «Մենք այսպես չենք անելու, այս օրը ավետիքի օր է, ու մենք լռել ենք ու մնում ենք մինչև առավոտյան լույսը, այն ժամանակ մենք հանցավոր կգտնվինք, և արդ եկեք գնանք և հայտնենք թագավորի տանը»։ Ուրեմն այս մասը, այս պատմությունը տեսնենք ինչ ունի մեզ ասելու, ինչ ունի մեզ փոխանցելու։ Այս բորոդները ուրեմն Սամարիայում սով էր, բորոդները քաղաքից դուրս, ու ասորիների բանակն էլ բանակ էր տվել իրանց դեմ, Աստու վախ ընկել իրանց վրա, թողելին փախելին։ Այս բորոդները մտածան, որ իրանք էրթան, ամեն դեպքում կմեռնեն, մնան կմեռնեն, էտան Սամարիա կմեռնեն, գնան ասորիների բանակ, մի գուցե թե ապրեն, դրա համար էլ գնում են։ Այստեղ մարդկությամբ վիճակն ա ցույց տալի այս երեք տեղերը՝ Սամարիան, բորոդները քաղաքից դուրս և ասորիների բանակը։ Տեսնենք այստեղ ինչ է ասում։ Սամարիայում չկալություն էր ու մարդիկ մեռնում են սոված, սոված մեռնում էին այդ աստիճան։ Եվ բորոդները, իմանում եք էլ բորոդներին, գալիս են իրանց առանձնացնում են, քաղաքից դուրս են անում, որ ուրիշ մարդկանց չվնասեն, չվարակեն, ու բանակը ասորիներինը, որ իրանց դեմ էր դուրս եկել, որ Աստու ձայնը իրանց վախեցրել էր ու փախել էին։ Տեսնենք այս հոգևոր իմաստով սա ինչ իմաստ ունի։ Այսօր Սամարիայի նման աշխարհը կան մարդիկ հավատում են, կան մարդիկ չեն հավատում, կան մարդիկ կիսատ են հավատում, կան մարդիկ իրանց ձևերով են հավատում, իրանց ուզածի պես են հավատում Աստուն։ Այստեղ այս նախարարը կա, որ ոչ մի ձևի չի մտածում, որ կարող է Աստված ինչ-որ վիճակը փոխի, ասում է միթե Աստված պատուհանները կբացի միանգամից, այդ իր անհավատության արտահայտությունն է։ Եվ այս մի կոմից բորոդներն են, որ հիվանդ անապատում են, մենակ են,
Ես կարելի ասել այսօրվա աշխարհս եկեղեցուն երևի թե հենց այդպես է նայում, այսինքն նայում են, եթե աստու խոսքից ես խոսում, եթե աստուց ես խոսում, եթե եկեղեցուց ես խոսում, նենց են բարվում, ոնց որ բորոդ լինես, ոնց որ դու օտար մոլորակից լինես, ոնց որ այդ խոսքը այս դարվանը չի, սրանք անցած գնացած պատմություններ են, բայց տեսնում ենք, որ այս բորոդները մտածում են, որ ինչ անեն, որ ապրեն, եթե մնան կմեռնեն, եթե այդան աշխարհի մեջ կմեռնեն, ուրեմն որոշում են, որ ամեն դեպքում այդ ասորիների բանակը մնան, մտնեն, մի գուցե թե ապրեն, այստեղ էս ճաշակում են հոգևոր կյանքը եւ ետում են եւ ամեն առատությունով վայելում են այդ թողած փախած բանակի մնացածը, ուտում են, խմում են, ոսկի արծաթ հանդերձ հավաքում են, տանում են, թաքցնում են, էլի նորից գալիս են, մտնում են ուրիշ վրան, ուտում, խմում, տանում են ապրանք, ինչ որ պետքն է, թաքցնում են, հետո գլխի են ընկնում, ասում են, «Վայ, եթե մենք այսպես անենք, վաղը մենք առավոտ լույս սպասվի բանակ կտեսնենք, թե ինչ վիճակի է, մենք մեղավոր դուրս կգանք»։ Ուրեմն որոշում են, որ էրթան եւ այդ լուրը հայտնեն քաղաքի գլուխին, թագավորի տանը, ու իրանք իրան ջանը պրծնեն, այսինքն իրանք օգուտը քաղերին, բայց գոնե կարողանան իրանց փրկությունը, իրանց կյանքն էլ պահեն եւ քաղաքին էլ օգտակարել են, ու գնում են ու ասում են. Այս մեր եկեղեցու վիճակն է, այսինքն մարդիկ այսօրս ուտում են, խմում են, իրանց կյանքն են դասավորում, իրանց աշխարհիկն են մտածում, բայց մոռանում են, որ պիտի երրորդ քայլն էլ բորոդների նման անեն, յանի պիտի երթան վկայեն, աստու խոսքն ասեն, աստու խոսքը տարածեն այդ փրկության մասին, որ գալու է այն փրկության բարի լուրը ավետեն։ Այսօր մարդկային վիճակը այսպես է, եկեղեցին տատանվում է, մի օր լավ, մի օր վատ, մի օր իր կյանքով, մենք մեր հոգևոր վիճակն եմ ասում, խոստովանում եմ ես հենց ինքս այդպես, այսինքն երբեմն լինում է, որ նենց մարդը հոգևոր աշխարհից ու կյանքից կտրվում է, այնքան առօրյան մարդու քաշում է դեպի իրան, առօրյայի գործերը, հոգսերը, դասավորելը, գնալը, գալը, ոնց որ երբ որ հասնում ես աղոթքի ժամին, աստու խոսքի ժամին, էլ արդեն ուշ չի մնում մեջդ, աստու խոսքն ասում է, հոգին հոժար է, մարմինը տկար, պիտի մենք խուսափենք այդ դրությունից, պիտի կարող կարողանանք մենք բալանս հաստատենք մեր հոգևոր կյանքում։ Այսօր այս բորոդները վերջապես խելքի եկան, մենք էլ պիտի խելքի գանք, սիրելիներս, պիտի կարողանանք, որ ինչ որ կերպ մեր կյանքերում բալանս հաստատենք, այսինքն կարողանանք այդ հավասարակշռությունը պահենք մեր հոգևոր կյանքի եւ մեր աշխարհի կյանքի, մեր առօրյայի մեջ, որ ոչ մեկը չտուժի, գոնե չտուժի, հիմա չեմ ասում, որ ավելին հոգևոր կյանքում կարողանանք մեր գործը, աստու գործը առաջ տանենք, որտեւ ասում ա, առաջ աստու արքայությունն ու նրա արդարությունը խնդրեց, ցեք մնացածն էլ կտրվի, մենք էս միշտ պիտի հիշենք, երբ որ աստու գործը, աստու խոսքը առաջնահերթն է ելում մեր կյանքում, մնացած բաներն էլ ինք իրեն տեղն անգնում, դասավորվում է, բայց երբ որ մենք գալիս ենք մեր առաջնահերթը, մեր առօրյան ու մեր գործերն ենք անում, արդեն ամեն ինչ իր տեղը չի, այդ պիտի հաշվի առնենք, մենք ամենս, առաջինը հենց ինքս ես։ Այսօր Հովանես Մկրտիչը նախքան Հիսուսն եկավ, ասում է անապատի կանչող ձայնը, այսօր մենք էլ Հովանես Մկրտչի նման ես անապատ աշխարհում պիտի աստու գալու ձայնը լինենք, Հովանես Մկրտիչն եկավ ավետելու Հիսուսի գալը, չէ, մենք էլ իրան նման ես անապատ աշխարհում պիտի մեր ձայնը մեր շրջապատին լսելի դարձնենք, պիտի չլռենք, որտեւ Սատանան, որտեւ աշխարհը, մեր առյոն առօրյան ուզում է մեզ լռեցնի, մեզի մեր հայացքը երկնա այնից դեպի երկրային բերի, միշտ էր աստված ասում առաջ երկրայինները մտածեք, երկնայինները մտածեք, հետո մնացած ենք իրան կդասավորվի։ Այսօր այդ բորոդները ասան, այդանք որ չմեռնենք, այդանք քաղաքը, այդանք բանակ, այդանք քաղաք կմեռնենք, մնանք կմեռնենք, այդանք բանակը մի գուցե որ ապրենք, այսօր մարդկությունը պիտի մտածի, որ այդ ինչի մասին որ խոսվում է, փրկության մասին, ապագայի մասին, դրախտի մասին, դժողքի մասին, Սատանան ոնց որ այդ ամենը ծաղրի ա վերածում, ուզում ա խաղի վերածի, որ չընդունեն մարդիկ, մտածեն ով ա տեսե, ով ա գնացե, ով ա ինչ արե, բայց ամեն ինչի մեջ հաշիվ կա, սիրելիներս, ամեն ինչի մեջ պատասխան պիտի տալ։
Սատանան աշխատում է մեր ուշադրությունը ամեն բացասական բաների վրա բերի։ Տեսեք, այս բաժակը, այս չափը լիքն է, այս մեն փոքր մասը դատարկ է։ Սատանան միշտ աշխատում է մեր բացասական բաները, եւ այն բաները, որ չկա մեր ուշադրությունը սևեռի, միշտ էլ մենք շատ բարիկներ ունենք, որ կարող ենք փառք տանք Աստուն, գոհանանք Աստուն, ու երբ որ գոհանում ենք, փառք ենք տալիս, օրհնում ենք Աստուն, Աստված ավելին է լսնում մեր բաժակը։ Այդ շատ կարևոր է, գոհաբանությունով, շնորհակալությունով պիտի Աստու ներկայության մեջ ապրենք։ Սատանան ուզում է միշտ մեր ուշադրությունը դեպի ցած դարձնել, դեպի այն երկնայինը, դեպի մեր առօրյան, ուզում է մեր ուշադրությունը շեղի։ Մենք միշտ պիտի հատուկ ձևի, հատուկ կերպով վերաբերենք մեր հոգևոր կյանքին, պիտի պաշտպանենք մեր հոգևոր կյանքը, չպիտի թողնենք ինչ որ առաջ է գալիս, առաջ կա, եթե առօրյան ամենս էլ ունենք, ընտանիք ունենք, գործ ունենք, կյանք ունենք, պիտի դասավորենք, այդ ամենը կա, բայց ժամանակ է գալիս, որ մենք կանգ ենք առնում, ճիշտ այդ բորոտները, որ կանգ առան իրենց կյանքից, ասան, էսեն չի լինի, պիտի այդան կասենք, պիտի մենք էլ մեր կյանքում կանգ առնենք, տեսնենք մեր հոգևոր կյանքը ոնց է առաջ գնում, պիտի իմանանք, որ մենակ ուտել խմել չի, հագնել չի, այդան ճիշտ է մեր կարիքն, Աստված ինքը հոգում է մեր կարիքները, երբեք չի ասե, ասում է, այն որ իր ընտանիքի հոգսը չկաշի, անհավատից ավելի վատն է, Տերը երբեք չի ասում, դուք ձեր ընտանիքը ձեր գործը բաց թողեք, ասում է, անգամ եթե դուք այդ չանեք, ամեն անհավատից ամենավատն եք, բայց պիտի մենք կարողանանք ամեն ինչը տեղը տեղին կատարենք, պիտի առաջ Աստու գործը կատարենք, մեր հոգևոր կյանքը դասավորենք, որովհետև երբ որ տկարանում ենք, ավելի Սատանան ճնշումը գործադնում եւ ավելի ենք ընկնում, այսինքն այնտեղ ուզում է մեր ուշադրությունը երկնքից դեպի գետի դարձնի, եւ մենք թուլանում ենք, մենք տկարանում ենք, Աստու խոսքը չենք կարդում, չենք աղոթում, եւ այդ ձեւի քիչ-քիչ թուլանում ենք, եւ իր իշխանությունը մեր վրա է գալի, փոխարեն որ Աստու զորությունը մեր վրա գա, այդ շատ կարեւոր է։ Տերը ինչ է ասում, Հակոբոս առաջին գլուխ 5-ից 8-ը կարդամ։ Բայց եթե մեկը ձեզանից իմաստության պակասություն ունի, թող խնդրե Աստվածանից, որ ամենին տալիս է առատությամբ, և չէ նախատում, և կտրվի նրան, միայն թե թող հավատքով խնդրե, առանց երկմտելու, որովհետև երկմտողը նման է ծովի հողմակոծված և տատանված ալիքին, այն մարդը թող չկարծե, որ Տերիցը մի բան կառնե, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում։ Երկմիտը որն է, երկմիտը, որ չի վստահում Աստուն, իր գործերին, իր խելքին է վստահում, իր առօրյային, իր որոշումներին է վստահում, մենք պիտի Աստուն վստահենք, երկմիտ մարդը մի օր լավ է, մի օր վատ, մի օր բաժակի շատն է նայում, մի օր բաժակի դատարկն է նայում, պիտի մենք հաստատ լինենք սիրելիներս, հաստատ լինենք, որ Աստված մեր մեջ գործի, ալեկոծ ծովը ոչ մի ժամանակ չի կարող որսոր դերթա և ձուկ որսի, ճիշտ է, երբ որ մենք էլ մեր կյանքում ալեկոս լինենք, Աստու խոսքն ասում է, երբ որ անհաստատ եք, ճիշտ ալեկոս ծովի նման եք, այդ ժամանակ մենակ դուք պիտի մտածեք ձեր փրկության, ձեր կյանքը փրկելու համար, այն ժամանակ կարող է որսոր դորսի, որ ծովը խաղաղ լինի, մեր կյանքը այն ժամանակ, որ Աստու իշխանության տակ լինի, խաղաղ լինի, այն ժամանակ կարող ենք, որ մեր հոգևոր գործը կատարենք, մեր աշխատանքը կատարենք։ Ես կարևորը մատ, հիմա ուզում եմ տենց զուգահեր տանեմ, ես համեմատություն անեմ, միշտ Հիսուսը, երբ որ աշակերտներին կանչում էր, շատ տեղեր ծովի եզրումը, ծովի ափինը ամբողջը հավաքվում են, ինքը այդ մնավի մեջ և սովորեցնում է ժողովրդին։ Հետո դրանից անց աշակերտներին ջոկում է և իրա հետ նավն է առնում, ինչի համար է նավն առնում, նավի մեջ մտնում են այդ ալեկոծ ծովի մեջ, հիշում է, չէ՞ պատմությունը, որ քնած է լինում, հետո աշակերտները արթնացնում են,
դերը խաղացնում է ծովը, ինքը սովորացնում է, որ դուք պիտի հաղթանակ տանեք, պիտի կարողանաք ձեր կյանքի ալեկոծ վիճակը հանդարտեցնեք, աստու զորությամբ, շատ կարևոր է։ Երկրորդը ջուրի վրա քայլելն է սովորեցնում իրանց, Պետրոսը քայլում է, քանի նայում է Հիսուսին ու քայլում է ջուրի վրա, բայց երբ որ նայում է ալիքներին, սկսում է ընկղմել ջուրի մեջ, դերը մեզ սովորացնում է, որ կյանքում պիտի հաղթանակ ունենանք, պիտի քայլենք դժվարությունների վրայով, պիտի իշխենք աստու զորության մեր կյանքի վրա, մեր գործերի վրա, մեր ամեն ինչի վրա Տերը պիտի իշխան լինի, Տերը թագավոր լինի, եւ մենք ալիքների վրա կքայլենք, ծովի վրա կքայլենք, ինքը մեզ ուզում է հաղթական կյանք սովորեցնի մի խոսքով, եւ այդ հաղթական կյանքը խաղաղության մեջ է, ոչ թե ալեկոծության մեջ, ոչ թե անհաստատ վիճակի մեջ, հասկանում եք, այս խաղաղությունը ամեն ինչը տեղն է, ծովը հանգիստ է, ամեն ինչը կենթանիներ իր տեղն են, ձուկեր որսում են, տեսնում եք, մարդիկ այդ մեն ձկնորսության խելոք կամաց մի տեղ նստում են, այդ կցում են այդ իրանց գործիքը և սպասում են մինչև ձուկը բռնեն, ոչ մի ժամանակ մի հատ ալեկո ծովում չեք տեսնի, որ ձկնորս է երթա ձուկ որսելու, այս շատ կարևոր է, ասում է արդարության պտուղը խաղաղության մեջ կցանվի, նրանց համար, որ արդարություն են փնտրում, շատ կարևոր է սիրելիներս, խաղաղությունը կյանքում, հոգևոր կյանքում ամենա վերինն է, որովհետև որ այն ժամանակ մենք կարողանում ենք հասկանանք ինչ ենք անում, մեր հայացքը որտեղ է, ինչը տեղը չի, սատանան ուզում է մեզ խճճի, աշխարհի կյանքը մեզ խճճում է, բայց այն ժամանակ, որ մեր հայացքը դեպի Տերն է լի, ամեն ինչ տեղն անում, մենք պիտի կյանքում միշտ մեր աչքերը դեպի Հիսուսը պահենք, դեպի վերինը պահենք, եւ այն ժամանակ ամեն ալեկոծություն, ամեն փոթորիկ, ամեն կյանքի դժվարություններ, ամեն դժբախտություններ, ամենը կհանդարտվեն եւ Տերը ամեն բան կլուծի։ Այսօր ուզեմ էլի մի հատ համեմատություն անեմ, բորոտները Սամարիա եւ ասորիների բանակը, Աստված աշակերտներին ծովի եզրում ամեն ամբոխին սովորացնում էր ծովի մեջ աշակերտներին, որ այդ եկեղեցին է, աշակերտները նավի մեջ, երբ որ նավը Հիսուսը նավի մեջ է, այդ եկեղեցին է և աշակերտներն են, մենք ենք, որ նավի մեջ ենք, Տերը մեր նավի մեջ է, միշտ հիշենք, և դրա համար էլ մենք կարող ենք այդ ալեկոծ ծովից անցնենք, և հետո ասորիների բանակը համեմատվել է մեր փրկության հետ, ապագա կյանքի հետ, հավիտենականության հետ, որ ամեն ճոխություն ունի, ուտել, խմել, ամեն բարիքներ մի խոսքով, այսինքն մենք չպիտի մտածենք, որ ամեն մեր կյանքը հենց այս աշխարհում է, այս մի հատ անցնող վիճակ է, անցողիկ է, որ այստեղ միայն մենք որոշում ենք, որ ապագայի համար ինչ ենք ուզում, ասում է կյանքն ու մահը դրեր եմ առաջդ, կյանքը օրհնություններով, մահը անեցներով, ընտրիր, որտեղ ես ուզում գնաս, մեր կյանքը լրիվ էստեղ չի, միշտ սատանան ասում է ամեն ինչը հենց էս է, որ կա խապում է, հեր, որտև ինքը ընկել է փառքից, որտև ինքը դուրս է վռնդվել, որտև ինքը պիտի դժոխը գնա, և ուզում է ինչքան կարող է մարդկությանն էլ իր հետ քաշի տանի, բայց պիտի միշտ հիշենք, որ ամբողջ մեր կյանքը հենց էս, որ կա չի, էս մի հատ հանգրվան է, մի հատ պահ է, որ մենք մեր կյանքը, մեր կյանքի ձևով, մեր ապրելակերպով, մեր որոշումներով որոշում ենք, որ ապագայում որտեղ են գնալու և ինչ են անելու, ինչպես որ բորոտները որոշան, որ գնալու են, ապրեն թե մեռնեն, ամեն դեպքում այս աշխարհում մահը իշխում է, մենք պիտի իմանանք, բայց կյանքը ընտրենք, մի գուցե թե ապրենք, էտա, այսինքն բորոտների այդ ընտրությունը թեկուզ չէին տեսը բանակի մեջ ինչ է կատարվում, բայց իրանք որոշան, որ էլի ընդ շանս կա ապրելու, և գնացին և ստացվեց, մենք էլ պիտի իմանանք, որ այս աշխարհը մահի մեջ է, կեղտի մեջ է, մեղքի մեջ է, և կործանումի մեջ է, եթե կյանք կա ապագայի մեջ է, և չխաբվենք, և մեր հայացքը չկտրենք աստուծո ապագայից։ Տեսնենք հոգևոր կյանքը ընդհանրապես ոնց է ընթանում, մեր կյանքը ոնց է, տեսեք մենք գալիս ենք, ընտրում ենք աստուն և մտնում ենք հոգևոր դաշտի մեջ, չէ, մենք փոքրուց սովորում ենք, մկրտվում ենք, մեր ընտանիքը մեզի հոգևոր դաստիարակություն ա տալիս, կամ եթե հոգևոր կյանք չեն ապրում մեր ընտանիքները, դուրսից են կստանում, չգիտեմ, մեր ընդհանրապես տատիկ-պապիկները աշխատում են, եթե հավատացյալ են, ինչ որ կարող են կյանքի ընթացքում փոխանցեն, մենք էլ
նույնը պիտի անենք, ամեն պահ մեր ընտանիքին աստու խոսքը փոխանցենք եւ իրանց ուզեն թե չուզեն այդ գիտելիքը տանք հեր, որովհետեւ մենք այդ սերմը ցանում ենք ժամանակի ընթացքում մեր երեխեքի սրտի մեջ եւ ինքը ժամանակին պտուղ մտա։ Պիտի չհուսահատվենք, պիտի ամեն պահ պատե համարենք, ամենը կարողանանք, ինչ որ խոսում ենք, ինչ որ լսում ենք, ինչ որ կարդում ենք, պուտիկ-պուտիկ տենց ինչպես թռչունները փոքր-փոքր այդ հատիկները վերջտում են, մենք էլ կերակրենք մեր երեխաներին, մեր թոռներին, որ մեծանան աստու խոսքով, աստու սերով, աստու վախով, որ կարողանան մեծանան հենց նույն ձևի այդ իրանց կյանքի մեջ պտուղ կտա, չսպասենք մեծանան եւ հետո ուշ կլինի, հենց փոքր տարիքից մեր բալիկներին, մեր թոռներին, մեր երեխաներին աստու խոսքով մեծացնենք, աստու սիրով մեծացնենք, եկեղեցի գնալ սովորացնենք, աստուն երկրպագություն սովորացնենք, մեղագալ սովորացնենք, ներողություն խնդրել սովորացնենք, այդ կոշտ ու կոպիտ վարքերը հեռացնենք։ Այսօր շատ տեսնում ենք երիտասարդությունը իրանց աստվածներ են համարում, ինչու, որովհետև փոքր ժամանակ իրանց խոնարհություն չեն սովորացրել։ Եթե մեկը աստղի ասում աչքիդ վրա ունկ, ասում արի դուս կասեմ, այդ չէ լավ, այդ չէ լավ, այդ ճիշտ դաստիարակություն չի ստացել այդ երիտասարդը։ Ու այդ է պատճառելում կռիվների, այդ է պատճառելում երիտասարդը մեքենան վերցնում, ամենավերջին ուժով գազա տալի երթում, ուր ես գնում, ուր ես գնում, պիտի կարողանաս կանգ առնես։ Կարևորն է դա, մեր երեխաներին փոքրուց սովորացնենք, աստված մեզ ինչպես է դաստիարակում, մենք աստվածավախության, հոգևոր կյանքի մեջ ենք, դժվարություններ ամենից համար առաջ է գալի։ Կարևորը, որ ինչպես այդ դժվարությունները հաղթահարենք, ինչ մոտեցումներ ունենք։ Աստված այգեբանն է, աստուխոսն ասում է, եւ մենք ասում ենք, պիտի մնանք մեր մեջ, որ պտուղ բերեք, չէ՞, մենք ծառի նման ենք։ Աստված դժվարությունների միջոցով մեզի ետում է, այսինքն ավելորդ բաները, որ մեր մեջ չի սիրում եւ խանգարում է մեր հոգեվոր կյանքը, մեր հոգեվոր աճը կտրտում է, ինչպես այգեբանը մկրատը վերցնում է եւ ավելորդ ճյուղերը կտրտում է, որ այդ ծառը ավելի լավ պտուղ տա, Աստված էլ մեզ նույնն ավարվում, ամեն դժվարությունների միջոցով Աստված վերջը դեպի բարին է անում իր սիրողների համար, ճիշտ է, աստու խոսքն է ասում, Ռոմացիս 8:28, ասում է վերջը բարին է անում, այսինքն ինչի համար է դժվարությունները, Սատանան ուզում է դժվարություններով մեզի գետին տա, ուզում է մեզի հաղթական կյանքից գցի, բայց Աստված դրանք աստիճան է սարքում, որ մենք վեր բարձրանանք։ Եվ այն ժամանակա, որ մենք հոգևոր աճ ենք ունենում, այսինքն դժվարությունն է պահին, որ մենք հոգևոր աճ ենք ունենում, թե չէ սովորական ժամանակ չենք կարողանում, այսինքն հանգիստ ենք վայելում, մինչև դեր հենց տենց շարունակվում է մեր կյանքը, տարբեր դժվարություններ, խնդիրներ, կյանքի բաներ, մենք սովորում ենք, որ հոգևոր կյանք ապրենք, սովորում ենք, որ պայքարենք մեր փրկության համար, սովորում ենք, որ մեր խնդիրները աստու օգնությամբ հաղթահարենք, ոչ թե մեր խելքով մենակ, որտեվ մեր խելքով մենակ չի, շատ բաներ կա Տեր կարողանում է մեզի առաջնորդի եւ ամեն ինչ խաղաղությամբ առաջ գնա։ Փառք Հիսուսին, Տեր հիմա ինչ ասում մեզի, Տերը երբ որ ծառը պտուղ չուներ, Տեր ինչ արավ, թզենին անիծեց, չէ՞, գնաց տեսա պտուղ չունի, անիծեց, ծառը որ պտուղ չունենա, ի վերջո այգեբանը հոգնում է, կտրում է, թալում է, չէ՞, կրակի արժանի է դառնում, մենք էլ մեր հոգևոր կյանքում պիտի պտուղ ունենանք, այսինքն ինչպես երեխան ծնվում է, աճում է, մեծանում է, ամուսնանում է, երեխա է ունենում, մենք էլ մեր հոգևոր կյանքում պիտի այնպես, որ մեծանում ենք, աճում ենք, քիչ-քիչ սովորենք պտուղ բերենք, այսինքն համընթաց մեր աճելուն պտուղ էլ բերենք, պիտի մետաղը ասնի վերջապես այդ որոշումը կայացնենք, որ վերջնական հոգևոր կյանք ենք ապրում եւ սկսենք պտուղ բերել։ Տերը ինչ ասում, մենք ես ուղղակի այս բառերը, որ ասում եմ, իր ասածն է, գրել եմ, ձեզ համար կարդում եմ։ Ըստանձնեք այն պարտականությունը, որ այս օրերին մեր ուսերին է դրված, ըստանձնենք այն պարտականությունը, որ այս օրերին մեր ուսերին է դրված, այս օրերին ինչ վիճակա մեր երկիրը, մեր ժողովուրդը, ընկած, մռայլ, տխուր, անպաշտպան, չմխիթարված, այդպես չի։ Մենք հիմա շատ մեծ նեղության մեջ ենք, բայց մենակ չենք,
Պետք է իմանանք, որ այն ինչ որ մեր երկրում կատարվում է հոգևոր պայքարը, Սատանան ամբողջ իր ուժերը բերավ մեր վրա, էլ Դաեշ, էլ Թուրք, էլ Ազերի, էլ ինչ որ չար ուժեր աշխարհում կա, հավաքվեցին մեր դեմ։ Ինչի՞ մեկ փոքր ազմատ փոքր երկիր, իրենց ինչին էր պետք։ Այս հոգևոր պայքարը, սիրելիներս, եւ մենք պիտի հոգևոր պայքարը մղենք։ Բացի որ մեր բանակը աշխարհի պայքարը մղում, մենք էլ եկեղեցին պիտի բանակի կողքին էլի, երկրի կողքին էլի, եւ բանակն ու հոգեվոր կյանքը միասին պիտի հաղթահարենք այս ամեն դժվարությունները, որ ունենք, եւ մեր երկիրն ու ժողովուրդը փրկվի։ Այս շատ կարեւոր է։ Մենք Աստու պատգամավորներն ենք այս աշխարհում։ Եթե պատգամավոր ենք ընտրում, որ Երթում են եւ սահմանադրության օրենքի վրայից պատգամ աշխատում են, չէ՞, խորհրդարանում, մենք էլ Աստու պատգամավորներն ենք, որ մեր գիրքը Աստու խոսքն է, եւ մենք Աստու խոսքի հիման վրա պիտի աշխատենք ու գործենք։ Աստված իր հրամանը արդեն տվել է, պիտի մենք աշխատենք։ Աստված ամեն այդ Ավետարանների վերջում ասում է գնացեք, գնացեք, այդպես չի, գնացեք, աշակերտեցեք, գնացեք, քարոզեք, գնացեք, ես մինչև աշխարհի վերջը դեր հետեմ, գնացեք, Աստու խոսքը տարածեք, մկրտեք, ես ինչ ան բժշկություն արեք, դևեր հանեք, ես եկեղեցու առաքելությունն է, ինքը արդեն հրամանը տվել է, եկեղեցու գլուխը Հիսուսն է եւ մենք իր մարմինը, բայց արդյոք Հիսուսը գլուխը հրամանը տվել է, մարմինը կատարում է։ Տեսեք, մեր ֆիզիկապես մեր մարմինը որ մտածենք, չէ՞, մեր գլուխը, օրինակ ասում է, այս ձեռքը շարժվի, չէ՞, այս ձեռքը շարժվում է, ճիշտ է, բայց եթե ինչ-որ բան պատահի, որ այս ներվը, որ այդ հրամանը տալիս է, գալիս է իմ ձեռքիս մեջ, այդ ներվին ինչ-որ բան առաջ կա, հիվանդանա կամ կտրվի, այս ձեռքը չի կարող աշխատի։ Ճիշտ է, նույնն էլ հոգևոր կյանքում, Հիսուսը գլուխն է, եկեղեցին իր մարմինը, ինչ որ գլուխն ասում է, պետք է մարմին կատարի, եթե ոչ, հաշմանդամ է, խնդիր ունի, ճիշտ է, պետք է բուժվի, այդ է հարցը, այս համեմատությունը շատ իրական է, ցույց է տալի մեր եկեղեցու և հավատացյալների վիճակը, եթե Աստված մեր բան ասել է, պետք է կատարենք, եթե չէ, ինչ-որ բան կա, հաշմանդամություն կա, ու այդ հոգևոր հաշմանդամությունը պիտի վերանա, եւ այդ հնազանդության Աստու գործը կատարելու միջոցով, սիրելիներս, Աստված հրամանը տվել է, մենք կատարենք, բայց մենք կանգնել ենք, սպասում ենք Աստուն։ Աստված արդեն իր հրամանը տվել է, բայց մենք նայում ենք, Տեր Աստված այս արա, Տեր Աստված այն արա, արդեն ինքը հրամանը տվել է, գնացեք, կատարեք, ավետեք, բայց մենք նստում ենք ու սպասում ենք Աստված նորից հրաշ կանի, Աստված ինչ անի, Աստված ես անի, մենք պիտի արդեն գործենք, սիրելիներս, արդեն հրամանը արձակված է, եւ եթե մենք առողջ հոգեվոր վիճակի մեջ ենք, պիտի կատարենք, եթե ոչ, պիտի ուշադիր լինենք ինչն է պակասում մեր կյանքում, որ մենք Աստու կամքը չենք կատարում, այդ շատ կարևոր է։ Ուզում եմ Կողոսացիս 3-րդ գլուխ 15-ից 17 համարը ձեզ համար կարդա։ Եվ Աստո խաղաղությունը իշխե ձեր սրտերումը, որի մեջ էլ կանչվեցաք մեկ մարմնով, և գոհացող եղեք Քրիստոսի խոսքը բնակվի ձեր միջումը առատապես ամեն իմաստությունով, իրար սովորեցրեք ու խրատեցեք սաղմոսներով, օրհնություններով, ոգևոր երգերով ու շնորհքով, օրհներգեք Տերոջը ձեր սրտերումը, և ամեն ինչ որ էլ անեք խոսքով կամ գործով, ամենը Տեր Հիսուսի անունով արեք, գողություն տալով Աստուն և հորը նրա ձեռովը։ Ըստ Աստու խոսքը ինչ անում, ասում է, գոհացեք, գոհ եղեք ձեր կյանքում, միշտ բաժակի լիքը մասը նայեք, փառք տվեք Աստուն այն ամեն ինչի համար, որ ունեք, և Քրիստոսի խոսքը առատորեն բնակվի ձեր մեջ իմաստությունով։ Այսինքն ինչ, Եփեսացիից 6-րդ գլուխն է հոգևոր պատերազմի զենքերը, հոգևոր պատերազմը բացադրությունը տալիս, ասում է, մեր պայքարը մարմնի ու արյան դեմ չի, մեր պայքարը հոգևոր պայքարը, տարբեր Աստու սպառազինությունը ցույց է տալիս, վերջում էլ ասում է, Աստու խոսքը սուրն է, որ պիտի վերցնենք ու պայքարենք, Աստու խոսքը մեր սուրն է, սիրելի։
լիներ։ Ինչ որ անում ենք, պիտի աստու խոսքով անենք եւ իմաստությունով եւ գողությունով։ Այս կողոսացից է դա ասում։ Աղոթենք եւ մեր հաղթանակը գրվածի մեջ է։ Ինչպես Հիսուսը անապատում փորձվեց եւ 3 անգամն էլ ասավ գրված է, գրված է։ Այսինքն Հիսուսը հիմնվում էր աստու խոսքի վրա, մենք էլ նույնը պիտի անենք։ Պետք է մեր դժվարությունների մեջ, մեր աղոթների մեջ աստու խոսքը առաջ քաշենք։ Գրված է Տեր, մենք աղոթում ենք մեր երկրի համար, գրված է դու կպաշտպանես, գրված է դու կպայքարես մեր համար, գրված է դու մեր հետ ես։ Պետք է մեր աղոթների մեջ աստու խոսքը բերենք, սիրելիներս։ Ասմա խաղաղությունով, կողոսացից ասմա խաղաղությունով, ինչի, որտեվ շատ կարևոր է, միայն խաղաղ ժամանակա, որ մենք կարող ենք ճիշտ գնահատենք իրավիճակը, խաղաղ ժամանակա, որ մենք պիտի տեսնենք ինչը տեղը չի և ինչը տեղն է, ինչ պիտի անենք և ինչ պիտի չանենք, բայց ինքը գալիս է ուզում մեր կյանքերում, մեր մտքում խառնաշփոթ առաջ բերի, մենք պիտի մեր միտքը, մեր ուղեղը մաքուր պահենք, սուրբ պահենք, խաղաղ պահենք, որ կարողանանք ճիշտ գնահատենք մեր հոգևոր իրավիճակը։ Մեր գործը ինչ է այս օրերում, մեր գործը աղաղակելն է, մեր գործը ինչպես Հովհանես Մկրտիչը աղաղակեց, որ Հիսուսը եկավ, մենք էլ այսօր պիտի աղաղակենք Հիսուսի գալու համար։ Սոդոմ ու Գոմորը նմուշ, Տերն ասավ, եթե անգամ 10 հոգի ընդել լինեն, ես կփրկեմ, կրակ չեմ բերի երկրի վրա։ Այսօր մենք նենց վիճակում ենք, որ պիտի աղոթենք, պիտի ձեռքներս, ձայներս բարձրացնենք, որ Տերոջ ուշադրությունը գրավենք, Տերոջ ողորմությունը կանչենք մեր երկրի վրա։ Այսօր ամեն մեկս աղոթքը կարևոր է, սիրելիներս։ Չարը գալիս ասում է, քո աղոթքը ի՞նչ ա, որ ես ով եմ, որ ուզում եմ ազի համոզի, որ չաղոթենք, ուզում եմ ազի համոզի, որ ժամ չկա, ուզում եմ ես համոզի, լավ, հələ այսօր հոգնած ենք, վաղը կաղոթենք, հասկանում ենք, բայց ամեն աղոթք ճիշտ այդ փոքրիկ քարն ա, որ Դավիթը նետեց Գողիաթի ճակատին։ Այսօր շատ Գողիաթներ կա մեր երկրի դիմաց, բայց շատ Դավիթներ էլ կա։ Սիրելի Դավիթներ, ձեր քարերը վերցրեք եւ նետեք Գողիաթին։ Այսօր խոսքը դա է, պիտի մենք արթուն լինենք, պիտի մենք աստուն մեր մեջքին տեսնենք եւ պիտի ամեն մատ աղոթք մատ կար լինի մեր գողյատների ճակատներին։ Մենք աստու անունով ենք պայքարում, ամեն մատ աղոթք մատ քարա դեպի մատ գողյատ, եւ այդ ժամանակա, որ աստու լույսը կհասնի, աստու փրկությունը կհասնի, երբ որ գողյատները կտապալվեն, երբ որ Դավիթները կանգնեն իրաց տեղերը։ Այսօր մենք պիտի մեր տեղում լինենք, այսօր պիտի մենք մեր գործը կատարենք, եւ Աստված հենց այդ ասում, ընստանձնենք այն պարտականությունը, որ այս օրերին մեր ուսերին է դրված։ Այսօր մեր ուսերին ի՞նչ է դրված։ Մենք որպես Դավիթներ կանգնենք այդ գողիաթների առաջ, այդ գող սատանան ամեն իր զորքը բերերա մեր դիմաց, մենք էլ պիտի կանգնենք, ճիշտ է։ Մենք քնած վիճակում սատանան ինչ ուզի կանի, թշնամին ինչ ուզի կանի, այսօր հոգևոր պայքարը, սիրելիներս։ Մենք սովորական ազգ չենք, մենք սովորական երկիր չենք, մեր երկիրը դրախտավայր է եւ մենք աստու ժողովուրդն ենք։ Ամեն։ Բայց պիտի մեր ձայնը բարձրացնենք, ինչու, որովհետեւ աստու արդարությունն է այդպես պահանջում։ Եթե մենք չկանչենք, ուրեմն ի՞նչ տարբերություն ունենք այն ազգերի հետ, որ չեն կանչում։ Աստված արդար է եւ ամեն իր ժողովուրդը իր համար մեկ են։ Տարբերությունը կանչողի եւ չկանչողի մեջ է։ Եթե մենք չկանչած, Աստված մեզ օգնի, այն չկանչածը կասի, բայց հեր ինչ օգնեցիր, ճիշտ է։ Ճիշտ մեր երեխաների նման, որ մենք տարբերություն չենք դնում, երբ որ ինչ որ բան ենք անում, ամենի համար ենք անում, ինչու, որովհետև եթե ջոկենք, ջոկություն տնենք, այն մյուս երեխան կնեղանա։ Այսօր մեր տարբերությունը կանչողի եւ չկանչողի մեջ է, աստուն կանչելը շատ կարեւոր է, աստու արդարությունը պահանջում է, որ մենք կանչենք, մենք պիտի աղաղակենք աստուն, պիտի աղոթենք եւ Աստված մեր օգնությանը գասնի։ Մեկը, որ ջուրի մեջ խեղդվում է, կանչում է, չէ՞, օգնեցեք, օգնեցեք, մեկը, որ կրակի մեջ է, կանչում է, օգնեցեք, օգնեցեք, պիտի կանչելու ձայն լինի, որ Աստված օգնության ասնի, եւ այդ կանչելը մեր աղոթներն է, մեր աղոթները կանչ է Աստուն, Տեր օգնիր մեզ, Տեր հասի օգնության, Տեր փրկի։ Բայց ինչ, բայց սատանան ուզում է այսօր եկեղեցու ուշադրությունը շեղի դեպի իր կյանքը,
Ուզում է անխաղաղ լինի իր կյանքը։ Ամեն մեկիս կյանքը տարբեր դժվարություններ ունի, բայց երբ որ Աստվածը մեր նավակի մեջ հանդարտ տեսնում են, երբ որ Աստվածը մեր կողքին ջուրի վրա քայլում ենք եւ ամեն ինչ իր տեղն ունենում, մենք կարողանում ենք ժամանակ գտնենք, աղոթենք, ժամանակ գտնենք, ավետենք եւ այն ինչ որ մեր ուսերին է կատարենք։ Այսօր չպիտի մենք կասկածենք, ասում է կասկածող միտքը ոչ մի բանի չի հասնի, Հակոբոսն է ասում, Հակոբոս համար ներկարգա։ Հակոբոսն ասում է, եթե երկմիտ լինեք, հողմատարած ծովի նման եք և անհաստատ մարդ եք, անհաստատ մարդը երբեք ոչ մի բանի չի հասնի։ Այդ մեր աղոթները խավարը ճեղքում է։ Երբ որ խավարը իշխում է երկրի վրա, մահը, չկալությունը, սովը, ինչի, որտեղ ասում է Սատանան գալիս ամեն ինչ գողանա, փչացնի կամ մեջտեղի տանի։ Հովանես 10:10-ն ասում, բայց ես եկա, որ դու կյանք ունենաք եւ ավելի ունենաք։ Երբ որ տեսնում եք մետեղ այդ բաներն ա, գողություն կա, սպանություն կա, չարություն կա, այդ չարի իշխանությունն ա, թուղթ ու գիր կա, ես ինչ եմ անում, աստղագուշակություն կա, տարբեր Սատանայի պաշտամունքի սեղաններ, կարելի ասել, պիտի եկեղեցին քանդի այդ պաշտամունքի սեղանները, պիտի Սատանայի աթոռը խորտակվի այս երկրում, որ խաղաղություն հաստատվի, որ կյանքը գա այս երկրի վրա, պիտի Աստու խաչը բարձրացնենք, հաղթանակը, եւ այդ մեր ձեռքումն է, ինչպես զինվորը դրոշակը տանում է սահմանին, դնում է, չէ, Հայաստանի Հանրապետության տարածքն է, չէ՞, մենք էլ մեր երկրում պիտի խաչը խփենք գետին, խաչը բարձրացնենք, այստեղ Աստու տարածքն է, Աստու Հանրապետությունն է, եւ Սատանան կփախչի, ասում է կանգնեք Սատանայի դիմաց եւ կփախչի, ինքը մեզանից չի վախենում, ինքը Աստուց է վախենում, որ մեր մեջքին ու մեր մեջ է կանգնած, մենք պիտի այդ խաչը խփենք մեր երկրի մեջ, մեր Աստու խաչը պիտի բարձրացնենք, Եվ այդ է կարևորը, եւ Սատանան կփախչի, պիտի պայքարենք մեր երկրի եւ մեր ժողովրդի համար, մենք հոգեվոր պայքարը եւ հոգեվոր պայքարը հոգեվոր զենք էլ կուզի, տեսեք, երբ որ այն դարն էր, որ սուրովին պայքարում, ամենը սուրովին, հետո եկավ, ես ինչ եմ իմանում, թանկերով, չէ, հետո հիմա աթսեններով, արբանյակներով, հիմա այս պատերազմի մեջ ինչու մենք պարտվեցինք, որովհետև միակ պատճառներից այն էր, որ մենք համապատասխան զենք չունեինք, ճիշտ է, համապատասխան զենք, երբ որ հոգևոր պայքարա, մենք պիտի համապատասխան զենք ունենանք, հիմա այս ամեն ինչը, որ Հայաստանի հետ կատարվում է հոգևոր պայքարա, եւ եկեղեցին պարտականություն ունի, դրա համար էլ Տերն ասում է կանգնեք, արեք այն ինչ որ պիտի անեք, եկեղեցին չպիտի քնած լինի, չպիտի իր կյանքով առօրյայով զբաղվի, պիտի պայքարի իր երկրի ու իր ժողովրդի համար, ասում է արդարի աղոտքը զորավոր է, մեր աղոտքը զորություն ունի, սիրելի քույրս, եղբայրս, ես հատկապես ուզում եմ տարեց քույր եղբայրներին ասեմ, չկարծեք, որ եթե մարմնով հոգնած եք կամ տկարություն ունեք կամ ինչ, ձեր աղոտքը աղոտ չի, դեռ հակառակը, պիտի աղոթեք, պիտի աղոթեք, պիտի ժամ դնեք, սիրելի երիտասարդներ, չկարծեք փոքր եք տարիքով, ձեր աղոտքը այդքան զորություն չունի, արդար մարդի աղոթքը զորություն ունի, անկախ դրանից կին ես, մարդ ես, փոքր ես, մեծ ես, ամենիս աղոթքը Աստու մոտ լսելի է, որովհետև ասում է աղոթքը արդարինը զորավոր է, այսօր ամեն մեկը սպարտականություն ունենք, ամեն զենք, ինչ որ աստվածային զորանոցում կա, օգտագործենք, եթե ես ասես 6-րդը կարդանք սիրելիներս, կարդանք եւ գործադրենք, օգտվենք եւ այս պայքարի մեջ կանգնենք, մենք հոգեվոր զինվորներ ենք, չէ՞, քնած զինվոր տեսել է, կուզեք մեր սահմաններում զինվորը քնի, մեր վիճակը ինչ կլինի քաղաքում, եթե նրանք կանգնած են, մենք առավել եւս պիտի կանգնած լինենք, ինչու, որովհետեւ հոգեվորն է, որ աշխարհիկը որոշում է, ոչ թե աշխարհիկը հոգեվորը, հասկանում եք, հոգեվոր պայքարը, հոգեվոր խոսքը, հոգեվոր գործն է, որ որոշում է, որ կյանքում ինչ է կատարվում, միշտ էր Սատանան հակառակն է ասում, եթե մենք հոգևոր ենք, եթե մենք Աստու մարմնի մեջ ենք, պիտի այն ինչ որ հրաման է տվել կատարենք,
Աստված ինչ է ասում։ Ասում է, Աստու խոսքը ձեր աղոթների մեջ օգտագործեք։ Տեր, մի թող Սատանան մեր երկրից, մեր ժողովրդից ոչ մի բան գողանա, փչացնի կամ մեջտեղի տանի։ Պարգևիր, կյանքն ունենանք եւ այլ ավելին ունենանք։ Հովանու 10:10։ Տեր, մենք քո խոսքի թիման վրա ենք աղոթում։ Հասկանում եք, ձևն եմ ասում։ Որ մեր աղոթների մեջ Աստու խոսքից մեջ բերենք։ Մեր զենքնա, մեր սուրնա, մեր աթսենա, մեր արբանյակնա, հասկանում եք, այս շատ կարևոր է։ Սաղմոս, եթե տերը չպահե սահմանը, զուր են պահում իրա պահպանողները, եթե տերը չշինը քաղաքը, զուր են շինում, տեր, դու պահի մեր սահմանները, ըստ քո Սաղմոսի, տեր, դու մեր երկիրը սարքի, նորոքի, շինի, ով տեր։ Դու քո երկնային զորքերդ կանգնացրու մեր սահմաններին, Տեր Աստված։ Դու Տեր մեր հողը պահի, մեր ջուրը պահի, մեր օդը պահի, մեր բանակը պահի, մեր երիտասարդությունը պահի։ Պիտի այսև աղոթենք, Աստու խոսքը մեջ բերելով։ Աստու խոսքը գետինը չի մնում, Աստված հարգում է իր խոսքը։ Եվ ինքը սովորացնում է մեզ, ասում է, արեք այն, ինչ որ պիտի անեք, ես նորից կարդամ, ստանձնեք այն պարտականությունը, որ այս օրերին մեր ուսերին դրված է։ Այս ուղղակի իր խոսքն է, ես գրել եմ, որ ուղղակի իր բառերով ասեմ դեսի։ Աստված մեզ սովորեցնում է, ինչպես պայքարենք, Աստու խոսքից օգտվելով։ Պիտի Սատանայի գործերը քանդենք, պլաններ, խոսքեր, ես կանգնում է, ես ասում, այն կանգնում է, այն ասում, շատ իզուր են ասում։ Պետք է ասենք, լռեք, պապանձվեք, ինչպես որ նավակի մեջ Հիսուսը հողմերին ասաց, չէ՞։ Հիշում եք, նավակի մեջ Հիսուսին արթնացրին, կանգնավ, ասեց, լռեք, պապանձվեք։ Այդ ալիքներին ասավ, մենք էլ պիտի մեր աղոթների մեջ նույնն անենք։ Էս ինչ ասավ, այն ինչ ասավ, տապալում ենք Հիսուսի անունով քո խոսքերը, Հիսուսի արյան զորությամբ քանդում ենք ձեր միությունը, այդ չարի միությունը, որ Հայաստանի դեմը չհաջողի Հիսուսի անունով, հասկանում եք, սենց պիտի պայքարենք, այս հոգևոր պայքարը, եւ վստահելեք, ամեն մի այդ աղոթք ճեղքում է այդ խավարը, ճեղքում է այդ Սատանայի զորքը, եւ հաղթանակ է բերում մեզ համար։ Չպետք է կասկածենք, ասում է, կասկածող մարդը ոչ մի բանի չի հասնի, պիտի միաբան աղոթենք, պիտի աղոթենք, միաբան խմբեր դրեք, միասին աղոթեք, ընկեր գտեք, միասին աղոթեք, ասում է, երկու կամ երեք հոգի ես ընդել ներկա եմ, ձեր ընտանիքի հետ աղոթեք, պաշտպանենք, պայքարենք, այսօր մենք չենք կարող քնած մնանք, այսօր այդ պահը չի։ Ասում է, ինչ էլ որ անեք խոսքով և գործով Հիսուսի անունով արեք։ Մենք Հիսուսի ժողովուրդն ենք, մենք Աստու ժողովուրդն ենք, մենք իր ընտրյալներն ենք և մեր երկիրը դրախտավայրը։ Ասում է, ինչ որ անում եք խոսքով, գործով Հիսուսի անունով արեք։ Տեր, աղոթում ենք Հիսուսի անունով, քո օրհնություն ենք խնդրում Հայաստանի համար, առատությունը ենք խնդրում մեր ժողովրդի համար, մեր երկրի համար, Տեր, համապատասխան զենքեր ենք խնդրում մեր երկրի համար, ամեն ձևի, ոչ միայն հոգևոր, աշխարհիկ էլ խնդրեք, մենք մեր երկրի համար հաց ենք խնդրում, գործ ենք խնդրում, աշխատանք ենք խնդրում, ամեն ձևի, ամեն ինչ, որ Աստված դնում է սրտների մեջ, աղոթեք սիրելիներս, Հիսուսի անունով խնդրեք։ Եվ Մատթեոսի 18:18 գլուխ ասում է, ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում էլ կապված կլինի, և ինչ որ երկրի վրա արձակեք, երկնքում էլ արձակված կլինի։ Սա մեր իշխանությունն է, սա բոլորինս է, սա չի ասե քահանաներ, սա չի ասե երեսներ, սա չի ասե, ասերա աղոթե ամենիս համար, ամեն ով որ հավատա Հիսուսին, ամեն ինչ որ գրված նա Իրաննա, ով ինչքան որ ընդունի, Իրանը համարի Իրանը կլինի։ Այս մեր զենքն ա, սիրելիներս, ծանոթանում ենք, ինչպես օգտագործենք, մեջբերում անենք Աստու խոսքից, Աստված սիրում ա մեզ և մեզ սովորացնում ա, այսօր ինքը սովորացնում ա մեզի, որ ինչպես պայքարենք մեր երկրի, մեր ժողովրդի համար։ Եվ Տերը պարգևի, որ կատարենք, այսօր այն օրը չի, որ մենք մեր կյանքերով զբաղվենք, որովհետև մեր երկիրը, մեր ազգը վտանգված է, որովհետև աշխարհի ամեն չարությունները հարձակվել են մեր երկրի վրա, պահպանենք, պահպանենք մեր երկիրը, մեր սահմանները,
պահպանենք մեր տարածքը, մեր ջուրը, մեր հողը, տեսնում եք սատանան ուզում է կրծի մեր հողը, տարբեր տեղերից հարձակվում է, կանգնենք դիմացը, պաշտպանենք մեր երկիրը։ Ես վերջում ուզում եմ Սաղմոս 91-ը կարդամ, սիրելիներս։ Այսօր ուզում եմ, որ ամենս հավատքով և մերը դարձնելով այս Սաղմոսը աղոթքի հոգով լսենք, որ ինչ-որ մենք ենք աղոթում, մենք ենք խնդրում, այդ իմաստով աղոթենք ու լսենք։ Բարձրյալի ծածկոցի տակ բնակողը ամենակարողի շուքի տակ է հանգստանում։ Ես կասեմ Տերոջը, իմ ապավեն և իմ ամրոց, իմ Աստված, որին ես հուսացած եմ, որովհետև նա կփրկե քեզ որսողի որոգայթիցը, չար ժանդամահիցը, նա կծածկե քեզ իր փետուրներովը, նրա թևերի տակ ապահով կլինես, նրա ճշմարտությունը ասպար է և զրահ, դու չես վախենալ գիշերի զարհուրանքից, այն նետիցը, որ թռչում է ցերեկը, այն ժանդախտիցը, որ խավարումը շուր է գալիս, այն հարվածիցը, որ սատկեսնում է կես օրումը, հազար հոգի քո կողմիցը կընկնեն և 10,000 քո աչ կողմիցը, բայց քեզ չի մոտենալ, միայն քո աչքերովը կնայես և ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես Տեր, իմ հույսը, դու բարձրյալին քեզ ապավեն արիր, քեզ չար բան չի հասնիլ և նեղություն չի մոտենալ քո բնակարանին, որովհետև իր հրեշտակներին հրամայել է քեզ համար, որ պահեն քեզ քո բոլոր ճանապարհներումը, նրանք ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտը քարի չդեպցնես, արյուզների ու իժերի վրա կգնաս ու արյուծի կորյուններին և վիշապներին ոտով կող կտաս, որովհետև նա ինձ ցանկացավ և ես կփրկեմ նրան, ես բարձր կանեմ նրան, որ նա ճանաչում է իմ անունը, նա կկանչե դեպի ինձ և ես լսեմ նրան, ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրասնեմ նրան և փառավոր կանեմ նրան, երկայն օրերով կկշտացնեմ նրան և իմ փրկությունը ցույց կտամ նրան. Amen.